Ան Գաբրելյան, հարգելի գործընկերներ, խնդրեցի մոռացեք իրանց մասին։ Իրանք բերել են մի նախագիծ, որտեղ այստեղ պարոն Թորոսյանը, պարոն Խաչատրյանը, պարոն Աղազարյանը ասում են մենք պահանջում ենք բան, իրանց նախագծի մեջ գրած էր մեր զորակցությունն ենք հայտնում ռուս խաղաղապահներին, որոնք գտնվում են ինչ էիք սպասում մարդկանցից, ընդհանուր առմամբ պետք է մի հատ հասկանանք, թե այս ինչ է տեղի ունենում, հա, ինչի է այս ամենը տեղի ունենում։ Կարծում եմ մեր հարևան երկրում, մեր հարևան երկրներում եւ ոչ միայն անմիջականորեն հարևան երկրներում դեռ չեն հասկացել, որ Հայաստանի Հանրապետությունում կան կարմիր գծեր։ Այդ կարմիր գծերը մեր համար հստակ են եւ մենք դրա մասին խոսել ենք եւ նման գործողություններով մեզ բան պարտադրել չի լինի, թեկուս այն բանից ելնելով, որ էլ տեղել չկա որևիցե բան պարտադրել, մենք դրա մասին ասել ենք ու կարծում եմ իմ ակնարկը տեղ կհասնի ու կհասկանան, որ չի աշխատելու այս տարբերակը, բայց եկեք մի քանի արձանագրում անենք այսօրվա դահլիճում հնչածից ելնելով նաեւ Ադրբեջանը հայտարարում է հաճախ, որ իրենք այն իրավունքներն են ուզում, որ Արցախի բնակչությունն ունենա, որը իրենց քաղաքացիներ ունեն, դա որն է, պատանտի կարգավիճակ ունենալը եւ անջատված գազը եւ ձմռան այս վիճակում հնարավորություն չունենալը թե տաքանալու, թե որևիցե բժշկական օգնություն ստանալու, այս դրա մասին է պետք արձանագրում անել։ Երկրորդ արձանագրումը, որ կուզենամ անել, դա միջազգային դիտորդական մանդատի արձանագրումն է, որը որ շատ ճիշտ է բազմիցս հնչեց։ Այո, սա ցույց է դնում, որ մենք պետք է շատ լրջորեն զբաղվենք եւ մեր միջազգային գործընկերների հետ զրուցենք այդ միջազգային մանդատի մասին եւ ինչու ոչ, ինչպես նաեւ նշվեց այստեղ Մինսկի հարթակի 12 անդամ երկրների դիտորդական առաքելություն, ինչի ոչ Արցախի տարածքում ունենալու մասին։ Սա եւս մեկ արձանագրում է, որ ես կարծում եմ մենք պետք է հնչեցնենք եւ այդ ուղղությամբ սկսենք շատ աշխատել։ ՌԴ խաղաղապահների մանդատի մասին, իհարկե, ճիշտ է, ՌԴ խաղաղապահների մանդատը, անկախ նրանից, թե մենք այս պահին բավարարված ենք, թե բավարարված չենք, այնուամենայնիվ սա եւս մեկ անգամ ցույց է դնում, որ այդ խաղաղապահ ուժերը այնտեղ անհրաժեշտ են եւ պետք է երկարաձգվի եւ միգուցե մենք պետք է դիտարկենք ոչ միայն Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների, այլ նաև միջազգային այլ ֆորմատների միջոցով այնտեղ հսկողություն իրականացնելու համար։ Եվ եկեք արդեն իսկ արձանագրենք, որ մեր քաղաքացիների մոտ տպավորություն չլինի, որ ազգային հաճախ են ասում, չէ, ազգային ժողովը հավաքվում, խոսում են, հայտարարություն են անում, բայց եկեք արդեն իսկ արձանագրենք, որ այս պահի դրությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եմեն եւ Ֆրանսիան արդեն իսկ հասցեական հայտարարություն են արել եւ մեր ունեցած տեղեկություններով նաեւ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստվում է նմանատիպ հայտարարություն անել, որին հայ ժողովուրդը իր դաշնակից երկրից վաղուց է սպասում, հուսանք հուսախապ այս անգամ չեն անի մեր գործընկերները եւ վերջում իրոք զավեշտ է, որ բնապահպանական լոզունգներ առաջ տանելով բնական գազը անջատելով փորձում են բնապահպանական հարցեր լուծել մեր հարևան երկրի ներկայացուցիչները։ Ինչևից է, կարծում եմ այս արձանագրումները, որոնք որ արվեցին, պետք է մեր դիվանագիտական, պարլամենտական դիվանագիտական քաղաքականության առանցքը լինեն այսուհետ։ Շնորհակալություն։